Ես դունչի, ես փորձանքա։ Լավ, ալիկ, մենք սենց դժվարություններ ենք հաղթահարել։ Դե ուրեմն զանգում եմ տատիին, ասեմ, սկսում ենք աշխատիր, թե կարող ես օպերացիա։ Դա իմ սիրած օպերացիաներից է։ Ալիկ, բերգերիտ։ Ինչ է եղել, սիրամարգ իշխանովն է։ Դեռ չի եղել, վաղն է լինելու։ Դուր խմի։ Ես գնալու։ Սիրամարգ իշխանովն է, ինչ գնալ, ինչ եք նա տխուր բաներից խոսում։ 10 տարով գնում եք նստել։ Բայց ինչի համար։ Ինքնասպանության դրդելու։ Դո քծվում ես, քծվի։ Եվս 20 տարի մահապործի համար։ Բա որ իսկականից քցի։ Խափումա, այս ամեն ինչը դուք եք հորինել։ Կատաստրոֆա, երեքշաբթի օրը, Armenia Premium-ի եթերում։